Yarın kabul aşk işleri bas. Mela kundes me gadru. Du hayres? Hele xota ihamesir durs ktsetsir. Xirch hoki chunes. Gune im asusara. Gides mena kusirt natsavum. Ere xus mi bana egel kes chem nerelu avetish. Kes chem nerelu. Es patmutsan mej miak megavor aramna. Dra anuna chtas. Tu tes dra kateriz es vonts em berelu. Du ka hishes. Ես ինչ ասեցի։ Չի պատասխանում, էլի հոզորով չի պատասխանում։ Կպատասխանի, հիմա խառն։ Երևի եւ այ վիճակը ծանր է։ Ոյ Քրիստ, ախր դու էլ կմնաս այնպես անկապ բաներ մեկ-մեկ կխոսաս։ Եվայի վիճակը ո՞նց կարա ծանր լինի։ Եվան, ախր Եվան ո՞ւմ աղջիկն է, վհուկի աղջիկն է։ Տենցներին գրողս էլ չի կպնում։ Դյան սենց խոսում ենք, բայց Եվան էլ մեր նման աղջիկ է։ Մեր տարիքի աղջիկ է։ Սիրում է Արամին, հիմա իրա սիրելու ձևն էլ էտա։ Այդ ես եմ իրանց մեջ տեղում հայտնվել, ինքը ինչ մեղավոր է։ Հասկացանք, բայց ինքը իրան ո՞նց էր պահում։ Սիրում է, սիրում է, բայց այդ ցերը կարա մի օր օդ ցնդի։ Համ էլ կպել էր Արամից տզի պես ոք չէր գալիս, այդ շնորհք չի էլ են։ Մեզնից ոչ մեկ Դյան ջան չի կարա ասի, եթե լիներ նման պարագայում ինչ կաներ։ Համել էլ երևի երեխան ա եղել պատճառը, որ փոք չի եկել։ Հերիքա։ Հերիքա, առանց իրան հերթ տալու Եվայից խոսակ։ Եվան ինչ եղավ, Եվան ո՞նց ա սիրում Արամին, ինչ ա անում։ Դուք հասկանում եք հիմա ինչ վիճակ ա։ Հիմա կարող ա Եվան մեռնում ա, հիվանդանոցում ա, երեխուն ա կորցնում։ Կներեք երեխեք, լավ, մի հատ էլ զանգեմ։ Ես քեզ զգուշացնում եի, չէ՞, որ լավ բանի չի բերելու քո տապտած կյանքդ, չլսեցիր։ Կտրիչ էի ձևանում, աջ ձախ թուրդ կտրում էր, հա՞, որը չլսեցիր։ Տեսա՞ր ինչ եղավ, տեսա՞ր ինչ եղավ, այդ խեղճ անմեղ երեխեն իր կյանքով պատասխան տվեց քո փոխարեն։ Լսի, ես հասկանում եմ, կապը կտրել, դու չգիտեմ ինչ անել, քո տարիքում ես այդ տեսակ սխալ չեմ արել։ Հա, եղել եմ երիտասարդ, եղել եմ, սխալներ գործել եմ, բայց այս տեսակ սխալներ ես չեմ գործել, դու չես հասկանում, որ համար, հիմի հասկանում ես, չէ, որ հոր համար ինչքան ծանր ու դժվար է իր երեխու կյանքը, որ տարիքում էլ ուզում ալինի դա։ Պապա լավ էլի, գնա էլի ստեղից, գնա ուղակի։ Լսի Արամտա, մենակ դու ես մեղավոր, հասկանում ես, ուշքի արի, քանի դեռ ուշ չէ։ Ու գնա այն աղջկանից եւ այս գնա ներողություն ընտրի։ Ինչ է կարել երեխոս, ուր է երեխես։ Մի արեք, ձեզ շարժվել չի կարելի, հանգստացեք։ Ախ, թողեք, ես պիտի գնամ Արամի մոտ, պիտի ասեմ, որ իմ երեխեն լավ է։ Եթե հիմա չհավաքեք ձեզ, ասեք, որ երեխես լավ է, ասեք, որ իմ տղեն լավ է։ Խնդիրներ ունես, ատելություն ունես, գնա հորդ մորդ հետ տանդ մեջ լուծի։ Քո ատելության պատճառով երեխես է սորդնը հասել։ Աղջկաս չէ իր սիրում, լավ, հասկացանք, բայց գոնե իմ ու հորդ ընկերությունը հաշվի առնելով քեզ պիտի ճիշտ պահեիր։ Հանգստացի, դու սրա համար պատասխան ես տալու, սենց հեշտ չես մրցնելու ձեռքիցս, այն անբարոյական էլ հետը պատասխան տալու։ Ես չեմ հասկանում, դու էդ ինչ սիրտ ունես, որ կարաս քու երեխունք ու արունը փոխես ինչ-որ հաճույքների հետ։ Այդ հաճույքների անունը ես լավ գիտեմ, դրա մազերն էլ ատեղ են պոկելու, համբերի, չեմ թողելու, որ տենց լավ բայել եք ուրախ զվարդ։ Արամ տղա, հիշացնում եմ քեզ, երեխուս մի բան եղավ, քթերիցդ բերելու եմ։ Դու պատասխան ես տալու դրա համար։ Դ
թե երկուսը թե լամմեր էիք մեծացել, դրա համար լավ իրար հասկանում էիք։ Դե հերիք եղավ, նա ձայներդ կտրեք։ Ես եմ երեխա կործրել, թե ձեր աներես աղջիկը։ Երևի մոռացել եք, որ ուզում էր ազատվել երեխուց, էլ ճանապարհից չերևաք։ Քեզ հավաքի, հիվանդանում ես, կնոջդ կառավարի, իսկ դու մյուս անգամ մորս անունը չտաս։ Դու հլը պատասխան ես տալու, համբերի։ Բայց դու տեսար չէ, տեսար ոնց թողեց գնաց, հլը մենք ենք մեղավոր։ Դու ես մեղավոր, ամբողջում դու ես մեղավոր, որ ժամանակին չորու կոպի դրան տեղը դնեիր, հիմա այս օրը չէինք ասնի։ Հիմա սիրտս կպայթի։ Այդ էսար բալես պապատ, ինչ հեշտ լուծեց ես հարցը, հլմյատ լսի էլի։ Ռոզա Տիգրանի Մնացականյան, լրիվ բժշկովը հայրանուն ու անունը։ Ինձ համար դժվար կլինի մի քիչ նոր ազգանվանը սովորելը, ես իմ ազգանունը պակաս չեսի։ Է, բալես, մի մտացի, մի տաս օրից կգաս անձնագիրդ կստանաս, օրը մի երկու անգամ կբացես, կփակես, ազգանունը անդդ կկարդաս, անգիր կանես, կսովորես, հիմն էլ կմոռանաս։ Մոռանալ դժվար։ Հեշտ ես ասում մոռանալ, ես չեմ կարա մոռանամ ոչ մի բան։ Իմ կյանքի ամեն ժոպեն ինձ հիշացնելու է այդ դառը ճշմարտություն։ Աղջիկս, ես հասկանում եմ քեզ, դեռ երկար ես երեսովս տալու քո ապրած կյանքդ ու քո կողքին չլինելը, բայց հավատա, ես քեզ այնքան եմ սիրում ու ամեն ինչ կանեմ, որ կյանքդ այնքան լավը լինի, որ անցյալը մոռանաս։ Ինձ պետք չի ոչ մի բան մոռանալ, ես ընդհանրապես ուզում եմ հանգիստ ապրել։ Ալես, գիտես ինչ, ասնում կարող է գնանք մի հատ էս լավ օրը, իմ համար շատ կարևոր օրը միասին նշելով։ Թող մնա մի ուրիշ անգամ, կամ երբ որ անձնագիրը ստանամ, այդ ժամանակ։ Այդ ժամանակ էլ առանձին կնշենք, ինչ է եղել, որ մեր ձեռը չի։ Դաս ունեմ անելու ուղղակի։ Չես ուզում էլի ինպես հոր հետ մարդամեջ դուրս գաս, տեղ գնաս, այ որ իմ փոխարեն Սարոյանը լիներ, հաստատ կգնայիր։ Ես քեզ չեմ համեմատում ոչ մեկի հետ ու չեմ էլ ուզում համեմատեմ, դու ես իմ հայրը։ Արի գնանք նշելու։ Այ էդ ուրիշ հարց, գնացիք։ Խմիր բալես, խմիր։ Դու ես ինչ արեցիր։ Սուս մնա, մամա, գոնե դու ինձ մի մեղադրի։ Ես կեզ մենակ մի բանում եմ մեղադրում, որ թողեցիր ու տրնից գնացիր առանց ինձ ասելու։ Հայրդ էլ երևի փռվեց բազմոցի վրա ու նայեց ոնց ես դուռը հետևից փակում։ Քո կարծիքով ես ինքնասիրություն չունեմ։ Եթե ինքնասիրություն ունենայիր, չէիր վազի այդ ապուշի գիրկը, ու հիմա այսպես փաստի առաջ չէիր կանգնի։ Դու ոչ մի բան չես հասկանում, մամա, ես սիրում եմ Արամին, մենակ չասես, որ դու պապային սենց չես սիրել, որ հիմա մեղադրում ես ինձ։ Լսի, դու իմ ընկերուհին ես, ես քեզ քրոջ պես եմ ընդունել, մենակ դու ես իմացել դատապշկի թղթի մասին, մենակ դու ես իմացել իմ պատմությունը։ Ես ուղղակի ամաչում եմ, որ քո հետ ընկերություն եմ արել։ Դու գժվել ես, ինչի՞ չես պատմել Ավետին ճշմարտությունը։ Ուզում ես ճիշտ իմանաս։ Հա, ես սիրում եմ Ավետին։ Հանուն սիրո, հա, ես պատրաստ եմ եղել տրորել բոլորին, բոլորի վրայով անցնեմ,
անգամ իմ սեփական եսի վրայով։ Բայց հիմա ամեն ինչ փոխվել է։ Ու ես գիտեմ ինչ եմ անելու։ Հանգստացիր, Պալես։ Հիմա քեզ հանգիստ է պետք։ Դու գիտես, թե ինչքան եմ սիրում քեզ ու Մաշին։ Դու չգիտես։ Նույնիսկ եթե շատ բարկացած եմ լինում ձեզ վրա միևնույնն է, ես ապրում եմ միայն ձեզ համար, որովհետև դուք եք իմ հնարանը, դուք եք իմ կյանքի միակ ուրախությունը, ու հանուն ձեր երջանկության պատրաստ եմ անցնելու բոլորի վրայով։ Իմ երեխեն էլ ինձ էր ուշ տալիս, որ ես պայքար եմ իմ սիրո համար։ Կասնի, էսավն էլ կասնի, ու դու հիմա ավելի ուժեղ ես, հիմա դու պիտի պայքարես հանուքո երջանկության, դու դեռ շատ բալիկներ ես ունենալու, դու դեռ շատ երջանիկ ես լինելու։ Հանգստացիր, Պալես։ Իմ հոգին հիմա մենակ վրեժով ալծված։ Եվա։ Չհասկացա, դու ինչ ես եկել։ Քո մոտ չեմ եկել։ Միա, թող հանգիստ, դուրս ա այստեղից։ Ինչի ես եկել, եկել ես մեղագաս, թե կուզեիր մեռածին տեսնեիր, գնա։ Հանգստացի, Պալես։ Մամա ասա, թող գնա այստեղից, դուրս գնա, չեմ ուզում երեսը տեսնեմ։ Լսի, դու չես լսում, գնա այստեղից, երեխես չի ուզում քեզ տեսնի, դուրս արի։ Հերեխուս մի բան եղավ, գլխովդ ես պատասխան տալու։ Եվ այս մենակ քո ցավը չի, մենակ քո կորուստը չի, մենք պիտի խոսանք։ Գնա, գնա, չեմ ուզում լսեմ, Կորի, Կորի, քո Էլենի հետ։ Դու գնա։ Մամ, տղես չկա։ Մամա, տղես հրեշտակների մոտա գնաց։ Ինքը չէ ուզում, որ իմ տղեն ծնվեր, մամա։ Մամա, սա ինքն է մեղավոր։ Մամա, սա ինքն է մեղավոր, մամա։ Չկա իմ տղեն։ Իմ տղեն չկա։ Իմ ինքն է մեղավոր։ Անգամ արդեն ուժեղ եղել էի, քեզ մերժել էի, Արամ։ Ինչի, ինչի համար, Աստված ջան, թողեցիր, որ ես պահին ես գնամ Արամի հետ։ Ինչ եմ ես այսքան թույլ, կամքի զուրկ, ինչի։ Քայլանեմ ու հետո ինքս ինձ չներեմ։ Ու հիմա ես այս մեղքով ո՞նց եմ ապրելու, ինչ ա լինելու մեր հետ։ Տեր Աստված, խնդրում եմ, ինձ մենակ չթողնես։ Արամ, ո՞նց ես ալին։ Չգիտեմ, դու ասա, ո՞նց ա Եվան։ Եվան լավ ա։ Վա, ինչ լավ ա, փառք Աստծո, ես էլ անընդհատ աղոթում էի։ Էլեն, տղես էլ չկա։ Չէ, Արամ, անհնար ա։ Լավ դա, քեզ լավն այի։ Yeah.
Քեզ մի բան պիտի խնդրեմ։ Ինչա պետք։ Հելենին պետք տանել Արամի մոտ։ Լավ չեղավ, որ երեխան կորցրին։ Չէ, հիմա Հելենին պետք չի տանել Արամի մոտ։ Հետո։ Ինչա պետք է ասա։ Ինձ գումարա պետք։ Ինչքան է պետք։ 400,000 դրամ։ Այդքան գումար ի՞նչ ես անում։ Չէ, լավ, պետք չի։ Արի դու հիմա մի խառնվի իրար ու ինձ ասա ինչի համար է պետք, եթե պետք լինի կրկնակին կտամ։ Դե ոնց ասեմ, նոր հավաքածուի համար կտորը պետք, իսկ լավ կտորը թանկ է դրա համար։ Հասկացա քեզ։ Հիմա նայեմ, եթե մոտս լինի, հիմա կտամ, եթե չէ, իրիկունը կբերեմ, լավ։ Շնորհակալ եմ քեզ շատ, Գև։ Այ գիր, ինչի համար ես շնորհակալ։ Ես քո ապագա ամուսինն եմ ու կարամ հոգամ քո ծախսերը։ Հաղթդ բերես, մոտս կա։ Շնորհակալ եմ։ Դու մեղավոր չես Ելեն։ Հանգիստ տեղի իմ համար, չեմ մեռնի։ Միակ մեղավորը ստեղի ես եմ, որ ժամանակին դեմը չառա։ Ու հիմա սխալներիս համար պատասխան տվեցիր դու տղես, կներես։ Ուրեմն ես, մենք արժանի չենք քեզ։ Հա, ոչ ես, ոչ էլ մերդ։ Այնքան վատն ենք, որ չուզեցիր երեսներս տեսնես։ Ցավդ տանեմ, կներես։ Ես հայր չունեմ։ Եթե ես հայր ունենայի, ինձ հղի վիճակով դուրս չէր շպրտի։ Ես չափը մի քիչ անցել եմ, գիտեմ։ Մի քիչ։ Մամ, լսում ես, ասում եմ, մի քիչ։ Ես երեխա եմ կորցրել, պապ։ Իմ երեխուն։ Իսկ դու ասում ես մի քիչ։ Համար ես պետք չէ, քեզ հանգիստ պահիր։ Եվա, աղջիկս։ Քո աղջիկը չեմ, ես էլ քո աղջիկը չեմ, գնա այստեղից, դու էլ գնա այստեղից, չեմ ուզում ոչ մեկի տեսնեմ, գնացեք։ Ես ու իմ երեխան ձեզ ոչ մեկիդ չենք ներելու, ոչ մեկիդ։ Ավետ, դու լավ կանես, գնաս։ Գուցե ուրիշ բժիշկ էլ բերենք։ Եվ ատ մենակ մի բան ա ուզում, դատավոր պապա, գիտե իր քո հանցագործներից են, ինչ էի արել կասես, անպատասխան սիրել եմ մի ապուշի, ու դրա համար տենց հեշտ ու հանգիստ դատա վճիր կայացրեցիր։ Ես էլ իմ ձևերով էի ուզում օգնել քեզ, աղջիկս, ես չէի ուզում, որ դենց շուտ բաժանվես, որ երեխը դարոնց հայր մեծանում։ Տեսանք ոնց օգնեցիր, իսկ հիմա գնա ու մոռացիր, որ աղջիկ ունես Եվա անունով։ Ավետ, խնդրում եմ, լավ կլինի, հիմա դու գնաս, թող երեխեն հանգստանա, հետո կխոսեք։ Մոռացեք, գնացեք, հետո չի լինելու։
Ամեն դեպքում դու հորդ հետ նման ձևով չի պիտի խոսեիր։ Մամա, սուս մնա, սուս մնա։ Եթե շարունակես, դու ես ինձ դավաճանողների շարքում հայտնվելու։ Լավ, հանգստացիր հիմա։ Այ բանա ջան, բա ուզում ես այսօր պապատ չորոց համակ ստերեց գիտա, չէ, պտի խմես, իմ հետ հաստատ պտի խմես։ Լավ, բայց քիչ խնդրում, հերիք հանք։ Հաց կեր, կեր, կեր։ Հորս սարել էր այս իստեղ ինչ անում։ Հոզի ճան, բայս դու ինչ անխել կաղջիկ դուրս է կար։ Սսրա այդ ոնց կալ է տանից դուրս գալ։ Հալո։ Հալո, կար, պտի շուտ գաս տեղ։ Չեմ ճոգում, բարև բայլուս չկա աղբեր։ Կար ճան, դրա ժամանակը չի, Հոզն աստեղ հոր հետ, ինչ-որ ուտելու բան են, պատվիրել մեկ էլ գինի։ Չհասկացա ինչ, բայց ոնց որ առիթ են նշում։ Կարող է այսօր Ռոզի ծնունդնա։ Ասենք Ռոզայի ծնունդնա ես չգիտեմ։ Կար գալիս ես։ Վելած շատ խառն եմ դեպք ա եղել։ Ինչ ա եղել։ Աղբեր Եվաները խոնակործրե։ Այս ինչ վատ բան ասեցիր։ Հա շատ։ Դե աղբերս նայի ոնց հարմար ա, ես ուղղակի Աստծի զգուշացնեմ քեզ։ Հա աղբեր, ապրես շատ, կապով կլինի։ Արտաշ, տղետ խորտակեց աղջկաս կյանքը, ուր գնումա քանդելով ա գնում, ուր ա հասնելու այդ պահվածքով, հա, ուր? Ավետ, հիմի էմ պահնա, որ մենք բոլորս են մեղավոր ենք, հա դու մեղադրում ես իմ բորդում, ես հասկանում եմ, բայց գիրքը երկու երես ունի, ինչպես որ կշրկը երկու նժար, Չուժայա, սիմյա, ծյոմնի լես, ավետ ճան, մենք չգիտենք, իրասներցում ինչա կատարգում։ Ասկանում եմ, տղետա, ուզում ես արդարացնես։ Ավետ է չծնված երեխան, նաև իմ երեխանա։ Վետ չծնված երեխային, նաև մեր ընտանիքներ սպասում, ասեմ Արտաշ տղետ, կյանքի չարացած, ուրիշների կյանքերն ա խորտակում, տիրություն արա տղուտ, այսօր իմ աղջիկն ա, վաղը ուրիշ աղջիկ կլնի, հա։ Հեշտակ, իմ սիրուն աղջիկ, դու չես պատկերացնի ինձ ոնց պրկեցիր։ Արի գրկեմ։ Գիտես, ես տանը չեմ մեծացել, բայց ստացել եմ շատ լավ դաստիրակություն, ու նման քայլի գնալ ինձ համար հավասար էր մահվան։ Ինչի՞, որ օգնել ես մորդ նեղ վիճակից դուրս գալու։ Ընտանիքը ինձ դրա համար ա, որ իրար օգնեն։ Ինձ համար սարսափելին գիտես որնա, որ ես Գևորգին խաբել եմ, ես ինձ չեմ ներում դրա համար։ Իմ աղջիկ պետ չի այդքան ասնիվ լինել, գիտես ինչ են անում ասնիվների հետ ես տարում, տրորում անցնում են։ Հա, ոնց դու ես ինձ տրորել չէ ժամանակին, երբ
Ապա չես կորցնում, հայն ցավեցնելու համար։ Ես քեզ քանի անգամ ասեմ, ես քեզ ախր ոչինչ չունեի տալու։ Ոնց չես հասկանում, որ ինձ ոչինչ պետք չէր։ Ինձ ընդամենը մայրական սերն էր պետք, որը ես տենց էլ չստացա։ Կստանաս, խոստանում եմ, կստանաս։ Իսկ Գևորգի պապը այդքան մի մտածի, սրանով իր գրպանները չդատարկվեց։ Հետո ինչ արա, փող ես ուզել տվելա։ Այ եթե գողացած լիներ, դա ուրիշ բան։ Բայց դու մի մտածի, ամեն ինչ շատ լավ կլինի։ Բայց ես կյանքումս նման բան չեմ արել։ Բայ հանգստացի, հա։ Եթե ուզում ես իմանաս, Գևորգը երեխա է, հա, որովհետև իսկական տղամարդը չի սպասի, որ կինը իրենից փող ուզի, ինքը միանգամից կտա։ Բայց դե ոչինչ, կամաց կամաց այդ ամեն ինչը կսովորացնենք, ավելի ճիշտ դու կսովորացնես իմ օգնությամբ, արի գրկեմ։ Չէ, մամ, սա լինի վերջին անգամ, երբ դու ինձանից փող ես ուզում, նման բան ես էլ չեմ անի։ Հաստրեցիր մեջը թույնեցնես, թե ձերքերը տողացին։ Եվ ինչեր ես խոսում, գժվել ես։ Ինչի քեզնից հեռու է, ինչ ասես գխիր չես սարքել, մի թույն ինչ ա, որ չթույնես։ Մի հատ ես հեգնանքը ու տրամադրվածությունը թփոխի, մենք պետք է խոսանք ուղղակի։ Ինչից։ Նեհա, ենթադրում եմ մեր տղայից, չէ որ հիմա մենք բախտակիցներ ենք, ընդհանուր վիշտ ունենք իրար հետ, մեկ-մեկ կարանք իրար հետ եկեղեցի գնանք, որ մեր երեխու հոգու հանգստության համար մոմ վառենք, բարեգործական խնջույքներ կազմակերպենք, տորտ բերենք, մոմեր դնենք ու փչենք, ու պատկերացնենք, թե մեր երեխան ոնց կմեծանար։ Եվա, իմ համար էլ է ծանր։ Ծանր որ պահը, որ ինձ քո կյանքից դուրս էիր շպրտում, թե… Եվա, ախր դու շատ լավ գիտեիր… Ճիշտ ես, ես շատ լավ գիտեի, թե դու որտեղ էիր, երբ ես գլուխս կորցրած փողոցներում քեզ էիմ անկալիս։ Չէ, Եվա, դու ոչ մի բան չգիտես, ավելորդ ենթադրություններ պետք չեն։ Ես ամեն ինչ էլ գիտեմ, դու այդ անառակի հետ ես ավել գիշերը։ Հա, զարմացար, այսօրվանից դու թշնամի ունես, դու ու քո այն փողոցային անհասցեսերդ դժողքում եք հայտնվելու, ոնց որ իմ կյանքը սևացրեցիք, տենց էլ ձերն եմ սևացնելու։ Աղջկան փողերը դու ես տվել։ Հա, իբր կտոր պետք առներ։ Պարզ է։ Քրիստը տենց մարդ չի, եսի հաստատ իրա մոր ձեռի գործն է,
Հնարավոր է, բայց ես չեմ կարծում, որ այդ երեխեն նման ռիսկ ունենար։ Չէ, ես վերջն է, պապի։ Ես թույլ չեմ տա, որ իրա մերը ինձ էշի տեղ դնի, կամ ես, կամ իրա մերը։ Տակ գլխով որոշումներ չեն կայացնում, տղա ջան, մի քիչ համբերի։ Ինքը կյանք չտեսած երեխա է։ Ինչ գիտես, ինչ ազգում հիմա այդ երեխեն։ Մայրը գտել, մոլորվել։ Կարա չեմ ես լսի։ Իրան 4 կոմից ասում են, որ հերրում են այդ մարդուս, բայց չէ, ինքը ընդունում է այն մարդուն, ով տարիներ առաջ առանց խղճի խայթի գցել է իրան մանկատուն։ Քանի որ չգիտենք մարդու իսկական պատմությունը, մարդուն դատել չեն կարա։ Լավ, սաղ մի կոմ։ Խափել է, չէ՞ ինձ։ Ասել է, չէ՞, որ հերրում են, ինչի է խափել։ Գև, եթե հիմա դու բաժանվես Քրիստից, երեխու կյանքը կխորտակվի, իսկ մայրը կպչացնի։ Լավ, պապի, բայց ես ի՞նչ անեմ։ Խոսիր հետը։ Ում, Լիլի։ Ոչ, աղջկա, առանց հեռվից գալու տար ֆոտոները ցույց տուր աղջկան։ Եթե խելացի է, կհասկանա, որ ինքը քո համար կարևոր մարդ է։ Իսկ եթե… Գնա արա, ինչ ասում եմ, եթե նրա պատասխանը տեղում կիմանաս։ Ես խոսում, չպործվ ես այդ նուսանքան, ես իմ չապը շատ լավ գիտեմ։ Մենք ստեղ եկել էինք ընդամենը նշելու։ Վարջի, ես ինչ լավ ընտանեկան առիթ եք նշում։ Այն ու մաղա պես է նա եկել, մատուցող միատ բաժակ պեսուս, մի շիշել գինի իմ կողմից, բայց նայ հա, են թանգանոսներից, էր պես ես էժան մեժան բաներ չի խվում։ Վաչի, կարտոշկի պլեջ, խորոված, լավ էլ ապրում ես, գիտես, էր պեր դու սենց, առիտների մեջ է հեմ, Ռոզի ջան, ասում ես, ոնց է անցնում ընտանեկան կյանքը, ուրախա, լավա։ Ոնց հայտնվեց իր ստեղ, չնայց պարզա երևի Վլադն է ասել։ Դե Վլադի ռեստորանն է, տրամաբանականը, Սաղեջ, ինչ ես նշում աներայրիկ, միանանք էլի։ Կոցավն էլ տանը, Ռոզիս էսօր իսկականի մաղջիկը դարավ։ Ես ինչ ախոսում, մի բան ասա հասկանալ։ Են դնթեի անալիզները որ կարը, այսօր հերո աղջիկ գնացել եք զաքս, ասինք բարև ձեզ, ես մենք, ես էլ մեր ապացույցը, ու աղջիկս իր ազգանունը փոխեց, հոր ազգանունը վերցրեց, մնացականյան Ռոզա Տիգրանի։ Բրավո, բան չունեմ ասելու, դու օր-օրի ինձ զարմացնում ես, մնացականյան Ռոզի Տիգրանի։ Որ Դավիդը մնան չլներ, ես գործը գլուղ բերող չեր ըլի։ Բժիշկ պեսա, մինչև ես տանող բերողը գանատ իրարը չխմենք։ Ես ուզում, Դավիդովնայի կենացը խմես հորը թետ։ Ձերքերդ, քո պատճառով տակ ենք, իմ երեխեն կորցրեց երեխեն։
Իարա, Դավիթ։ Այդա հերու, հերու քո հերտելական։ Այդա հերու ասեցի։ Իարե։ Դոսարի։ Գնացի։ Իարե, ամդա հերու։ Իարե։ Անի Դավիթը նա թողեք, ես ոչ մի բան չեմ անել, ցավում ա թողեք։ Թող ցավը։ Իմ երեխուն սիրտը չէ ցավում, քո նման անարատի պատճառով։ Դոսարի։ Դոսարի քեզ ասում։ Ռադանի! Քեզ ասում եմ Ռադանի սեր։ Փողոցային դիզա։ Միարա, Ռադանի! Դավիթը նա դոսարի։ Իմ երեխուն սիրտը չէ ցավում։ Այդա, ի՞նչ եք անում։ Թող, ի՞նչ եք անում, թող։ Գնաք ես։ Միարեք։ Հիմերը խեն մեղտի։ Հիմերը խու դրշմաղթը ճամպատճանը սայա։ Մերսարի, որը մեզ եկը չհամարձած մեկ պաշտ։ Գնա։